Հոսալ ու ժամանակ որ մեկ-մեկ մի կոման են ոչինչ կոնյակը։ Հա։ Կենացը կարաս ասես։ Չէ, ասես մի փոքր լես, թրջում եմ դուրս գալիս է էլի։ Ոնց է լսվում ազս։ Նորմալ է։ Քանի որ կոնյակ է բաժակիս մեջ։ Ես ասում եմ խմեմ մեր հայ ժողովրդի կենացը։ Ես ասես մտախ ձեր կենացը, հենց իմացեք ես ձեզ հետ եմ ճաշի նստած, ձեզ հետ գինի եմ խմում։ Ձեր բոլորի կենացը, եթե ինձ ամիսի 5 անգամ ցույց տան, ես կասեմ ստոպ։ Չէ կօգնացնեմ ժողովրդին։ Մի հատ խմեմ, որ նոր ասեմ։ Բոլորի կենացը, որ ողջ մնաք։ Օհայ։ Մեր Արարատի կոնյակի նման կոնյակ աշխարհում գոյություն չունի։ Արարատ գործարանը հրաշք կա։ Խմելս նկարել եք, թե հանելու եք։ Կարաս թողես, բնական բան է, ի՞նչ կա որ։ Ես ուզում եմ կոմպլիմենտ անեմ Արարատ կոնյակին, եթե կարելի է ձեր թույլտվությունը։ Ինձ 28 թվի կոնյակ են նվիրել, մինչև պահել եմ, աղջիկս պահել է, որ չխմեն։ Ասել եմ թորիս հարսանիքին կբացեք, ծորիս ներողություն։ Աշխարհում եթե ուզում ես ճիշտ ապրես, լավանուն պետք է թողնես, որ քեզից հետո ոչ թե հայոյ են ասեն, վայ, այլ ասեն, որ օղորմիրան։ Մի հատ անեկդոտ կարամ պատմեմ սա։ Բայց հիմա չէ, հիմա չեմ կարող ասեմ, որովհետև այսքան խոսալուց հետո երկել չի։ Լավ, էդի խմում։ Ողջույն, ձեր կենացը բոլորիդ։ Ես ես մտախ, դուք ինձ ոչ։